Harry Potter-ի կինդերներ, unboxing մաս 3։ Բացում ենք այս վերջին 8 կինդերները ու այսօրվա իմ նպատակն է Սևերուս Սնեյպին վերջապես հանել այս կինդերներից։ Վայ, նոր կերպար։ Ես գիտեի ընդամենը այդքանն է։ Եվ նա դրակոն է։ Ալի ինչ լավն է, մի հատ նայեք իրան։ Բարև։ Ուրեմն ես էլի նպատակներ ունեմ այս կինդերների հետ կապված։ Չէ, նորը չենք առնի, եթե դրա հետ ես։ Չեմ ուզում կրկնվող լինի, հիմա ավելի շատ չեմ ուզում։ Արդեն իրոք ներվայնացնում է այս կնիկը ինձ։ Մակգոնեգլն է։ Պակա, խնդրենք Աստծուն, որ պավտորկա չլինի։ Հագրիդն է, շատ cute է Հագրիդի կերպարը, բայց արդեն ես իրանից չորրորդն եմ բացում։ Շատ-շատ եմ ուզում Սևերուսը լինի։ Եվս մեկ Դամբլդոր, բայց իրականում շատ-շատ սիրուն կերպար են ստացել։ Երևի գունային համադրությունն էլ կապ ունի, որովհետև շատ սիրուն է։ Բացենք մյուսը։ Էս ինչքան կերպարներ կան։ Նեղվում եմ հիմա, որ ես ընդամենը այսքան ունեմ։ Միաչկանի պրոֆեսորն է, Գրոզնի Գլաս։ Ես իրանից վախում եմ։ Երևի Գարի Պոտերին մենակ իրանից եմ վախում։ Եթե ինչ, Վոլդեմորտին ես սիրում եմ։ Շատ սիրուն էր կերպարը ստացած իրականում, այս աչքի մասը, որ դուրս է եկած։ Իրականում ես Վոլդեմորտի կերպարին սիրում եմ ու նա մանավանդ, որ այս սերիալում ոնց որ թե հայտարարել են, որ Կիլիան Մուրֆին է խաղում, ես էլ Գարի Պոտերի չեմ ուզում, որ ինքը հաղթի։ Շարունակենք, ինձ մնաց 3 կինդեր, լիքը չբացված կերպարներ, որոնց մասին ես նույնիսկ չգիտեի, որովհետև թղթի վրա նկարված չէր։ Չգիտեի ես իր գոյության մասին, հիմա ես իրենց երկու հատ ունեմ։ Էս ի՞նչ ա։ Բայց իրոք աղա շատ կտխրեմ, որ չանեմ Սևերուսին։ Էլի Դամբլդորը։ Վերջինն էր սա, մոռացա ասեմ։ Եվ տեսնենք, թե ով է մեջը։ Գույնից արդեն կարելի է ենթադրել, որ Ռոնն է։ Տխրեցի ես իրականում։ Դե, վատ ռեզուլտատ չէր։ Դե ինչ, իմ կինդերները վերջացան, ես հանեցի այս բոլոր կերպարներին։ Չունեմ Սևերուս Սնեյփին, բայց ունեմ լիքը ուրիշ Հարի Փոթերի իմ սիրելի կերպարները։ Չմոռանաք բաժանորդագրվել։